Գիրք Դանիել, գլուխ 12։ Եվ այն ժամանակ վեր կկենա այն մեծ իշխան Միքայելը, որ կանգնած է քո ժողովրդի որդկանց վրա, եւ նեղության ժամանակ կլինի, որը եղած չէ, քանի որ մի ազգ կա մինչ այս ժամանակը, եւ այն ժամանակ քո ժողովուրդը կազատվի, ամեն ով որ գտնվի գրքումը գրված։ Եվ երկրի հողումը գնացողների շատերը պիտի զարթնեն, ոմանք ի հավիտենական կյանք, իսկ ոմանք ի հավիտենական նախատինք եւ անարգանք։ Եվ իմաստունները պիտի փայլեն երկնքի հաստատության լույսին պես, եւ շատերին արդարության առաջնորդողները աստղերի պես հավիտյանս հավիտենից։ Եվ դու, ով Դանիել, փակիր այս խոսքերը եւ կնքիր գիրքը մինչեւ վերջի ժամանակը։ Շատերը պիտի քննեն եւ գիտությունը պիտի շատանա։ Եվ ես Դանիելս տեսա, եւ ահա երկու ուրիշը կանգնել էին, մեկը գետի այս ափին, մյուսը գետի այն ափին։ Եվ ասեց այն կտավ հագած մարդին, որ գետի ջրերից վեր էր. մինչև երբ է այս սքանչելիած վերջը։ Եվ ես լսեցի, որ այն կտավ հագած մարդը, որ գետի ջրերից վեր էր, իր աջ եւ ձախ ձեռքը բարձրացրեց դեպի երկինքը, եւ երթում արավ հավիտյանս կենդանի եղողովը, թե մի ժամանակ, երկու ժամանակներ եւ կես։ Եվ երբ որ վերջանա Սուրբ Ժողովրդի ձեռքի փշրվիլը, այս ամենը պիտի կատարվի։ Եվ ես լսեցի, բայց չհասկացա, եւ ասեցի. «Ով Տեր իմ, ինչ պիտի լինի սրանց վերջը»։ Եվ նա ասեց. «Գնա, Դանիել, որովհետև այս խոսքերը փակված եւ կնքված են մինչև վերջի ժամանակը։ Շատերը պիտի մաքրվին եւ սպիտականան եւ կրակով փորձվին, իսկ ամբարիշտները պիտի ամբարիշտանան, եւ ոչ մի ամբարիշտ պիտի չհասկանա, բայց իմաստունները պիտի հասկանան։ Մշտնջենական զոհը վերացնելու եւ ավերածի պղծությունը դնելու ժամանակից հետո 1290 օր է։ Երանի նրան, որ կսպասե եւ կհասնե 1335 օրվան։ Բայց դու գնա մինչև վախճանը եւ հանգստացիր, եւ կկանգնես օրերի վերջին քո վիճակումը»։